Alem Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի փոխնախագահ, հարգելի պատգամավորներ, նախ թույլ տվեք առողջություն մաղթել կորոնավիրուսով վարակված մեր բոլոր պատգամավորներին եւ մեր բոլոր քաղաքացիներին եւ ես ավելի շատ կխոսեմ ոչ թե 19 թվականի կատարողականի թվային ցուցանիշների մասին, որովհետև արդեն բազմիցս այդ թեմաներով խոսել եմ, այլ կխոսեմ ավելի հրատապ այդ թվում բարձրացված հարցերի մասին։ Սկսեմ ժողովրդավարությունից։ Ընդամենը 1 ամիս առաջ ամենահեղինակավոր միջազգային կազմակերպությունը, որը հետևում է ազատությունների իրավիճակին, արձանագրեց, որ իր զեկույցների պատմության ընթացքում, ողջ պատմության ընթացքում գոյություն ունեցած այդ զեկույցի, Հայաստանը արձանագրել է երկարմյա ամենաբարձր առաջընթացը ժողովրդավարության, մարդու իրավունքների, խոսքի ազատության ոլորտում։ Եվ ընդհանրապես սա ամբողջ աշխարհի բոլոր կազմակերպությունների արձանագրումը։ Մեզ այսօր խոսում են խոսքի ազատության սահմանափակումներից։ Ցույց տվեք երրորդ հանրապետության պատմության մեջ մի իրավիճակ, երբ առնվազն 3-4, եթե ոչ 4-5, եթե ոչ 6-7 հեռուստաալիք կամ հեռուստաալիքով առավոտից իրիկու ինչքան կներեք արտահայտության քաղաքական դիակ կա, գարշահոտությունը տարածում երկրով մեկ։ Դուք խոսում եք կոնկրետ դեպքի մասին, ես բնականաբար կոնկրետ դեպքերով չեմ կարող գոնե այս պահին պարզաբանում տալ, եթե կարիք կլինի առաջիկա հարց ու պատասխանի կամ ենթադրում եմ մարմինները կտան պարզաբանումներ, բայց դուք անուն տվեցիք եւ գիտեք այդ ձեր ելույթի ընթացքում ես մտքով գնացի 1999 թվականի հոկտեմբերի 27։ Գուցե ասոցիացիաները սխալ են, գուցե դետալներով անձանց աշխատանքի վայրի հետ կապված սխալվեմ, բայց 1999 թվականի հոկտեմբերի 27-ին ոչ անհայտ կուսակցությանը պատկանող, ոչ անհայտ թերթի վերջին էջում, որտեղ եթե չեմ սխալվում, աշխատում էր ձեր հիշատակած անձը կամ գուցե չէր աշխատում, էական չի, ձեր ելույթով ուղղակի ես հիշեցի։ 1999 թվականի հոկտեմբերի 27-ին ոչ անհայտ կուսակցությանը պատկանող ոչ անհայտ թերթի վերջին համարում տպագրվել էր Հանրապետության հրապարակի նկարը եւ այդ հրապարակի կենտրոնում դիակ, մարդկային դիակ, 1999 թվականի հոկտեմբերի 27-ին։ Եվ մինչև հիմա էլ առեղծված է, թե այդ ինչպես հենց այդ օրը, հենց այդ նկարը, կարծեմ կար նույնիսկ մակագրություն, համապատասխան լույս տեսավ այդ թերթում։ Գիտեք, այսօր եկեք նայենք, եկեք այլ կերպ տեսակետից նայենք, եկեք ինչպես ենք Հայաստանում խոսքի ազատության ինչ մակարդակ կա եւ խոսքի ազատություն ինչպես է օգտագործվում։ Այսօր առավոտ ես կառավարության նիստում առիթ ունեցա հիշատակել։ Արտակարգ դրության պայմաններում, երբ որ կորոնավիրուսի հետ կապված խոսքի ազատության սահմանափակումներ էին մտցել, ձեր քննադատությանը, մարդու իրավունքների պաշտպանի հորդորներին, նաև այլ հորդորների մենք ականջալուր լինելով եւ նաև ելնելով այն կախավարկածից, ասելով լավ ի վերջո սա իսկապես համազգային հարց է, սա կառավարություն ընդդիմություն հարց չի։ Հանեցինք խոսքի ազատության սահմանափակումները կորոնավիրուսի հետ կապված։ Եվ տեսեք թե ինչ սկսեց դրանից հետո։ Եվ այսօրվա իրավիճակի կարևորագույն պատճառներից մեկը հենց դա է, հենց կառավարության կայացած, այ որ ասում են սխալ, ինչ է կարե սխալ, այդ են կարե սխալ, ձեր հորդորներով,
նաև ժողովրդավարական կառույցների հորդորներով, որ հանեք, որ մարդկանց այսօր այդ մամուլի ազատությունը, այդ սոցիալական ցանցերի ազատությունը, որից մենք չենք պատրաստվում հրաժարվել, բայց մենք չենք հրաժարվում բարձրաձայնել այդ մասին։ Մարդկանց մղում են մահվան։ Ընդ որում մարդկանց մղում են մահվան այդ իմ ասած գարշահոտությունը տարածող ուժերի ֆինանսավորմամբ։ Որովհետև այդ գարշահոտությունը տարածող ուժերը համարում են, որ ինչքան շատ մարդ վարակվի Հայաստանում կորոնավիրուսով, ինչքան շատ մարդ մահանա, այնքան իրենք ավելի բարձր հնարավորություն կունենան խոսալու։ Խոսում են թերթերի մասին, այո ասել ենք և ասում ենք։ Հայաստանի Հանրապետությունում կուսակցությունները, լրատվամիջոցները, հասարակական կազմակերպությունները պետք է լինեն 100%-ով թափանցիկ։ Որ այդ ձեր ասած նախկին նախագահ կոչվածները իրենց թալանած փողերով չբերեն, ֆինանսավորեն ֆեյքերի դասակներ, գումարտակներ և այլ լրատվամիջոցների Հայաստանի նկատմամբ հիբրիդային, Հայաստանի ժողովրդի նկատմամբ հիբրիդային պատերազմ մղելու համար։ Մենք այդ թվում հասարակական կազմակերպություն, այդ չհասկացա, ինչի պետք է կառավարությունը լինի 100% թափանցիկ, իսկ մյուսները պետք է չլինեն, այդ որտեղ է գրված։ Այստեղ այս ամբիոնից խոսում են ֆեյքերի մասին, ֆեյքերի չգիտեմ ինչի մասին, այն մարդիկ, ովքեր աշխատավարձերով, գումարտակներ, դասակներ, 3500 ֆեյք ունեն իրանց տիրապետության տակ, որը ղեկավարում է ազգային ժողովի պատգամավորի կողմից։ Հետո ասել է, որ ժողովրդավարությունը մեզնից եք պաշտպանում։ Ոչ մենք պետք է ժողովրդավարությունը պաշտպանենք ոմանցից, որովհետև ժողովրդավարությունը ամենաթողություն չի։ Ժողովրդավարությունը պատգամավորների ղազագիր գրել տվող կուսակցությունների հույսին չի կարող մնալ։ Այդ ասում եք քաղաքական հետապնդում։ Այդ տեսել ենք 30 տարի քաղաքական հետապնդում, այդ որտեղ եք տեսել, որ քաղաքական հետապնդման զոհին դատարանը հրաժարվի կալանք տա։ Բայց այդ մեզ ինչի չէին հրաժարվում կալանք տալ։ Բայց այն չէ, չեն կալանավորում։ Վզները կոլորեին 5 րոպե, սեղանի տակից դուրս չէին գալիս։ Առավոտից իրիկու ճամարտակում եք հակակշիռների և փողզսպումների մասին։ Ինչ ասում են հակակշիռ և փողզսպում։ Հակակշիռ և փողզսպումը 4 ակնանի տրակտոր է, թե ծանիվ է։ Բայց ստեղ կա ուրիշ պրոբլեմ, պետք է հասկանանք այդ դատավորներն ովքեր են։ Էլի եմ ասում, այո, մենք ապօրինի ազդեցություններից հրաժարվում ենք դատական համակարգի նկատմամբ։ Բայց դա նշանակում է, որ այդ հին ազդեցության համակարգերը պետք է շարունակեն գործել։ Ոչ, չեն գործելու, թող դրսևորվեն։ Թող դրսևորվեն և ցույց տանք, թե ով է։ Եվ գնալու ենք, այո, բարեփոխ մենք էլի ասելու են, բաղա ինչի միջև հիմա դատարանների հարցը լուծված չի։ Լուծված չի մի պարզ պատճառով, մենք չենք ուզեցել և չենք ուզում խամաճիկային հին համակարգը փոխարինել խամաճիկային նոր համակարգով։ Մենք ուզում ենք, որ երկրում լինի իրական անկախ դատարան։ Այն դատավորը, որ իր համոզմունքով և խղճով և առանց կողմնակի ազդեցությունների և առանց հին կոռուպցիոն կապերի և առանց հին կոռուպցիոն նոստալգիայի կկայացնի որոշում, այդ դատավորը մեր գլխի վրա տեղ ունի։ Այս դատավորը այս երկրի, այս պետության հենասյունն է և մենք ամեն ինչ անելու ենք այդ մարդկանց պաշտպանելու համար և մենք ամեն ինչ անելու ենք այն մյուսներին դուրս շպրտելու համար դատական համակարգից։ Եվ ոչ մի բան մեզ չի կանգնեցնի։ Եվ իմիջայլոց ասեմ, ձեր վկայակոչած դատական ակտում դատարանը առնվազն հիմնավոր կասկածը
հաստատել է, որ կա հիմնավոր կասկած։ Եվ էլ չեմ ասում, ես զարմանում եմ։ Այսօր խոսում եք, ասում եք քաղաքական ուժը բոյկոտել է իշխանությունը չի մտածում։ Քաղաքական ուժը իմ գնահատմամբ ինքնա ոչնչացվել է, որովհետև այս ամբիոնից երբ որ լուրջ դեմքով ասվում է մի բան հերքվում է մի բան, որ Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիները գիտեն, բոլորը գիտեն առանց բացառության։ Այսինքն նորություն է, որ Հայաստանում կան քաղաքական ուժեր, որ ընտրակաշառք են բաժանել, եւ նորություն է, որ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը ընտրակաշառքով է ընտրվել։ Նորություն է որևէ մեկի համար։ Եվ երբ որ կանգնում ես ամբիոնից, այս ամբիոնից, ասում ես մի բան, որը բոլորը գիտեն, որ այդպես չի, դա նշանակում է ինքնաոչնչացում։ Իրանք այսօր այստեղ չեն ոչ թե նրա համար, որ հետապնդվում են, այլ իրանք այսօր այստեղ չեն, որ չկան այլևս։ Չկան այլևս, որովհետև ժողովրդի աչքերի մեջ նայող եւ սուտ խոսող քաղաքական ուժը Հայաստանում քաղաքական գործունեություն չի ծավալելու։ Չի ծավալելու, չի կարելի ժողովրդին ձեռ առնել։ Եվ ասեմ, ովքեր ճշմարտությունից դուրս են խոսում, նրանք էլ չեն կարողանալու։ Այո, այսօր տեղի է ունենում ամենամեծ բարեփոխումը Հայաստանում։ Քաղաքական դաշտի բարեփոխումը տեղի ունենում։ Եվ նրանք, ովքեր կուլիսներից մարիոնետների նման կառավարվել են, այլևս Հայաստանի քաղաքական դաշտում տեղ չեն ունենալու։ Եվ նրանք, ովքեր կուլիսներից մարիոնետների են կառավարել, նրանք այս քաղաքական դաշտում տեղ չեն ունենալու։ Եվ այո, թույլ տվեք կանխատեսել։ Հաջորդ խորհրդարանական ընտրություններում, հաջորդ խորհրդարանում տեղ են ունենալու միայն ու միայն այնպիսի քաղաքական ուժեր, որոնք աներկբայորեն պաշտպանում են 2018 թվականի ոչ բռնի թավշյա հեղափոխության, ժողովրդական հեղափոխության արժեքները։ Սա չի նշանակում, որ լինելու է, այսօր այդ ուժերից էլ կան, որ մեզ քննադատում են։ Ամենամեծ քննադատելու տեղը իրանք ունեն։ Եվ ամենաշատը իրանք քննադատությունից ենք մենք նեղվում։ Չենք նեղանում, նեղվում ենք։ Որտեղ նրանք քննադատում են, լավ են անում, որ քննադատում են, ապագան իրանցն է։ Այսօր շատ է խոսվում նրա մասին, ով ապագա իշխանությունը, ով ապագա ընդդիմությունը, ապագա իշխանությունն էլ, ընդդիմությունն էլ, այս դահլիճի 100% են ուժերն են, ովքեր կանգնել են եւ ժողովրդին վերադարձրել են իշխանության։ Դրանից դուրս որևէ մեկը այս խորհրդարանում տեղ չի ունենալու։ Որևէ մեկը այս խորհրդարանում տեղ չի ունենալու։ Եվ ես սա ասում եմ ոչ թե որպես վարչապետ, ես ասում եմ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Եվ ինձ իրավունք եմ վերապահում, ասել ես առնվազն մյուսներից մի քիչ ավելի լավ եմ ճանաչում մեր ժողովրդին։ Որովհետև մենք մի քիչ ավելի լավ ենք ճանաչում մեր ժողովրդին մյուսների համեմատ։ Եթե այդպես չլներ, մենք չէինք կարողանա այսօր այս կազմով գտնվել այստեղ։ Որտեղ այն բոլորը երբ որ մտածում են, որ ժողովրդին կոտրել են, վերջնականապես խաբել են, ժողովրդի պայքարի ապրելու կամքը կոտրել են, այդ մարդիկ սխալվեցին եւ հրապարակային խոստովանեցին այդ սխալները։